Ազգային ժողովում կառավարության ծրագրի քննարկումը վաղ առավոտյան սկսեց բավականին թեժ մթնոլորտում։ Ընդդիմությունը կրկին սրեց իրավիճակը, այս անգամ չտեսնված եղանակով։ Երբ Հայկ Սարգսյանը սկսեց խոսել, թե այն պաշտպանության նախարարները, որոնց ժամանակ փողով կամ զանգով բանակից քաղաքացի է ազատվել, նրանք հայրենիքի դավաճաններ են, որոշ ընդդիմադիր պատգամավորներ տեղերում բորբոքվեցին։ Ում ժամանակ փողով բանակից մարդ է ազատվել կամ զանգով, նրանք հայրենիքի դավաճաններ են։ Ես քեզ եմ ասում դալիճում։ Բորբոքվել է հերիք չէ, մի հատ էլ ձեռքի տակ հայտնված շիշը նետեցին ուղիղ ելույթ ունեցողի ուղությամբ։ Պատկերը շատ ցավալի է։ ԱԺ-ի ընդդիմադիր պատգամավորները փաստորեն ի վիճակի չեն անգամ որևէ քննադատություն լսելու և բարձր մակարդակի բանավեճ ծավալելու։ Բոլոր հարցերի լուծման ճանապարհը, ինչպես իրենց իշխանության տարիներին էր, ուժն ու բռունցքն է։ Միջադեպի ժամանակ ԱԺ-ի նախագահ Ալեն Սիմոնյանը ներս հրավիրեց անվտանգության աշխատակիցներին և ընդմիջում հայտարարեց. Այդ ընթացքում իրավիճակը շատ թեժ էր։ Քիչ անց վերադարձան եթեր և Ալեն Սիմոնյանը բոլորի անունից ներողություն խնդրեց տեղի ունեցածի համար և կրկին ընդմիջում հայտարարեց։ Հարց է առաջանում, թե որքանով է իրավաչափ Սեյրան Օհանյանի նման վարքագիծը։ Ըստ կանոնակարգի, պատգամավորի կարգավիճակը պահանջում է ոչ միայն հանդուրժողականության դրսևորում, այլև մի շարք այլ որակական հատկանիշներ, որոնց գործադրումը ամբողջությամբ պետք է նպաստի օրինականության նկատմամբ հարգանքին և լինի իրավաչափ։ Ինչպես երևում է, այս տողերը ընդհանրապես Սեյրան Օհանյանի պահվածքի մասին չեն խոսում, այլ հակառակը։ Եթե պաշտպանության նախկին նախարար հանդիսացող Սեյրան Օհանյանն է նման պահվածք դրսևորում, ապա ինչ սպասել նորելուկ ընդդիմադիր պատգամավորներից, և հետո ինչու Օհանյանն այդպես բորբոքվեց։ Ինչպես նկատեց Հայկ Կոնջորյանը, Սեյրան Օհանյանն իր պահվածքով պարզապես հաստատեց Հայկ Սարգսյանի միտքը։